Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Ադրբեջանի կրոնական առաջնորդի տեղակալը, Փաշազադեի տեղակալը հայտարարել է, որ իրենք Հայաստանում ունեն 500 մզկիթներ, որ ոչնչացվել է, եւ այդ 500 մզկիթները պետք է վերակառուցվի եւ հանձնվի Փաշազադեի կառույցի տնօրինմանը։ Նույն ժամանակ Ադրբեջանը ոչնչացնում է հայկական եկեղեցիները այնտեղ։ Նրանք ուզում են մզկիթներ կառուցել Հայաստան եւ դա հայտարարում են երկրի հոգեւոր առաջնորդի տեղակալի մակարդակով։ Ուզում են Հայաստան բերեն 100 հազարավոր ադրբեջանցիներ եւ դա հայտարարում են երկրի նախագահի մակարդակով։ Նախագահի, այն նախագահի, որ ինչ պահանջել է Հայաստանի այսօրվա վարչապետը, կատարել է։ Հարգելի հայրենակիցներ, այս ընտրությունները երկու բանի մասին է։ Կամ մենք ծնկի ենք գալի, ենթարկվում ենք եւ փորձում ենք մնալ իրենց հույսին, մեր հակառակորդների, վաղեմի հակառակորդների հույսին, կամ մենք ուշքի ենք գալիս եւ սկսում ենք վերակառուցել մեր երկիրը, ունենալ ուժեղ երկիր եւ տեր լինել պատմապապերից ժառանգած մեր երկրին։